Բարի օր, ուղի եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Այսօր Եռաբլուր զինվորական պանթեոնում բարձրաստիճան զինվորականները եկել էին ծաղիկներ խոնարելու հոկտեմբերի 27-ի ոչրագործության զոհը դարձած վարչապետ Վազգեն Սարգսյանի շիրմաքարին, այսօր նրա ծննդյան օրն էր։ Այստեղ էին և նախկին, և ներկա պաշտոնյաները։ Բարձրաստիճան զինվորականները հրաժարվեցին մեկնաբանել ներքահաղական ճգնաժամը, որը էլ ավելի սրբեց վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով զինված ուժերի գլխավոր շտաբի պետի և մի շարք այլ զինվորականների հայտարարությունից հետո։ Հայկական բանակի բոլոր զինվորականները բանակի մեջ են և նրա կողքին։ Այսօր Եռաբլուր զինվորական պանթեոնում լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում հայտարարեց զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ Անդրանիկ, հրաժարվելով սակայն պատասխանել հարցերին, թե ինչպես է գնահատում գեներալ գնդապետ Տոնիկ Գասպարյանի գլխավորությամբ զինված ուժերի գլխավոր շտաբի բարձրաստիճան սպաների աղմկահարույց հայտարարությունը և ինչու է ինքը հրաժարվել ստորագրել այդ տեքստը։ Հայկական բանակի բոլոր զինվորականները բանակի մեջն են և նրա կողքին։ Պարոն Մակարյան, արդյոք դա հեղաշրջման փորձ չէ, ինչպես, ինչու պետք է զինվորականները քաղաքական։ Ես նորից եմ կրկնում ձեզ, ես ոչինչ չեմ կարող ասել և մեկնաբանություն չեմ անում։ Չէ, բայց դա ռազմական հեղաշրջման փորձ է։ Նորից եմ կրկնում, ոչ մի մեկնաբանություն։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ Տիրան Խաչատրյանի փետրվարի 24-ի պաշտոնանկությունից ընդամենը ժամեր անց հաջորդ օրը գլխավոր շտաբի շուրջ 4 տասնյակ բարձրաստիճան զինվորականներ շտաբի պետ Օնիկ Գասպարյանի գլխավորությամբ հանդես եկան հայտարարությամբ, պահանջելով վարչապետի ու կառավարության հրաժարականը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը գլխավոր շտաբի հայտարարությունը ռազմական հեղաշրջման փորձ որակեց, նախագահին առաջարկելով պաշտոնանկանել Օնիկ Գասպարյանին։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ոչրագործության զոհ դարձած վարչապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է այսօր և ավանդույթի համաձայն քաղաքական ու հանրային գործիչները այցելում են Եռաբլուր հարգանքի տուրք մատուցելու։ Այսօր զինվորական պանթեոնում էին նաև պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը, երկրապահ կամավորականների միության ղեկավար ազգային ժողովի իմքայլական պատգամավոր Սասուն Միքայելյանը, որոնք սակայն հրաժարվեցին պատասխանել լրագրողների հարցերին։ Պարոն նախարար, խնդրում ենք արձագանքեն գլխավոր շտաբի բարձրաստիճան սպաների հայտարարությանը, ինչ եք կարծում, արդյոք դա պետական հեղաշրջման փորձ է։ Հարգելի լրագրողներ, այսօր Վազգեն Սարգսյանի ծնունդը, ես որևէ մի հարցերի չեմ պատասխանել։ Ես այսօր հարցազրույց եմ տալիս, այսօր խորհուրդ հետ կապված կընդունեմ։ Հասկանալի է, բայց քանի որ երկրում նման իրավիճակ է, ես իմ տեսակետն արտահայտել եմ, երեք չեմ հիշել, ես հարցազրույց եմ տալիս։ Ուշագրավ է, որ այսօր Եռաբլուրում պաշտպանության նախարարին զինված ուժերի գլխավոր շտաբից ուղեկցում էր միայն գեներալ լեյտենանտ Անդրանիկ Մակարյան, ում անունը շրջանառվում է որպես գլխավոր շտաբի նոր պետի թեկնածու։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր նույնպես հարգանքի տուրք է մատուցել Վազգեն Սարգսյանի հիշատակին, ծաղիկներ խոնարելով Երևանի Հանրապետության հրապարակին մոտ գտնվող Վազգեն Սարգսյանի հուշարձանին։ Վարչապետին ուղեկցում էր Վազգեն Սարգսյանի կրտսեր եղբայրը, Հանրապետության կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանը։ Կկարողանա իշխանությունը արտահերտ ընտրությունների հարցով համաձայնության գալ խորհրդանական ընդդիմության հետ, եթե կողմերը նախապայմաններով են խոսում։ Վարչապետ Փաշինյանը մի քանի օր առաջ հայտարարեց, որ արտահերտ ընտրությունները կլինեն հանրային համերաշխությունը վերականգնելու միջոց։ Երեկայացավ վարչապետի հանդիպումը Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հետ։ Համաձայնություն ձեռք չբերվեց, իսկ խորհրդանական ամենամեծ ընդդիման դիրուժի ԲՀԿ-ի հետ քննարկում դեռ չի եղել, այսօր էլ հանդիպում նախատեսված։ Բարգավաճ Հայաստանի առաջնորդ Գագիկ Ծառուկյանի և վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպում այսօր նախատեսված չէ, հայտարարեց խմբակցության պատգամավոր և Ծառուկյանի խոսնակի Վետա Տոնոյանը։ Վարչապետը արտահերտ ընտրություններ անցկացնելու հնարավորության վերաբերյալ քննարկումների առաջարկեր արել խորհրդարանական ընդդիմությանը։ Պայմանը քաղաքական հուշագրի ստորագրումն է վարչապետի թեկնածու չառաջադրելու մասին։ Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանը համաձայնել էր, բայց իր պայմաններ առաջ քաշել գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի պաշտոնանկության որոշումից հրաժարվել։ Մարուկյանը երեկ արդեն հանդիպել է Փաշինյանին և թեև արտահերտ ընտրությունների հարցով համաձայնություն ձեռք չի բերվել, սակայն թեման փակված չէ, պայմանավորվել են կրկին բանակցել Բարգավաճ Հայաստանի դիրքորոշումը պարզ դառնալուց հետո։ Բարգավաճ Հայաստանից այսօր հայտարարեցին, որ թե իրենց դիրքորոշումը, թե վարչապետի հետ հանդիպման հարցը պետք է քննարկվի կուսակցության քաղաքական խորհրդի նիստում։
Այսօր Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի նիստ նշանակված չէ, իսկ քանի որ այդ հանդիպումը տեղի պետք է ունենա քաղաքական խորհրդի նիստից հետո, դրամաբանորեն այսօր Գագիկ Ծառուկյան Նիկոլ Փաշինյան հանդիպում նախատեսված չէ։ Ինչ վերաբերվում է Վազգեն Մանուկյանի թեկնածությանը կամ արտահերտ ընտրությունների գնալու պայմանների վերաբերյալ մեր դիրքորոշմանը, իմ գործընկերները արդեն շատ հստակ ասացին, որ բնականաբար քաղաքորթի օրակարգում պետք է հենց այդ պայմանների, այսպես շրջանակը քննարկման հարցը լինի։ Բարգավաճ Հայաստանը վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող արտախորհրդարանական ուժերին միացած միակ խորհրդարանական ուժն է։ Հայրենիքի փրկության շարժումը հայտարարել է, որ արտահերտ ընտրություններ կարող են անցկացվել միայն վարչապետի հրաժարականից հետո, երբ ժամանակավոր վարչապետ դառնա Վազգեն Մանուկյանը եւ կազմակերպի արտահերտ ընտրություններ։ Արդյոք այս պայմանն ուժի մեջ է, արդյոք արտահերտի կգնան միայն Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պայմաններում, եւ արդյոք դարձյալ Վազգեն Մանուկյանն է իրենց վարչապետի թեկնածուն, ԲՀԿ պատգամավորներն ասացին, իրադարձություններն արագ են զարգանում եւ փոխվում, կուսակցության մակարդակում դեռ չեն քննարկել արտահերտ ընտրությունների անցկացումը իրենց օրակարգում է, բայց պայմաններն ու ժամկետները պետք է քննարկվեն։ Վազգեն Մանուկյանի վերաբերյալ էլ, քանի նոր հայտարարություն չի հնչել, ուժի մեջ է նախորդը։ Քաղաքական դիրքորոշումը հստակեցվում է քաղաքորթի նիստի ժամանակ կուսակցության նախագահի գլխավորությամբ, բնականաբար։ Վազգեն Մանուկյանը շարունակում է մնալ ձեր թեկնածուն, Տիկին Տոնոյան։ Մենք որևէ այլ հայտարարություն կարծեմ չենք արել։ Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանն ասում է, իր առաջարկը Օնիկ Գասպարյանի պաշտոնակությունը չեղարկելու վերաբերյալ ուժի մեջ է։ Բանակին հանգիստ թողնել եւ գնալ արտահերտ ընտրությունների, այսպես է ձևակերպում Մարուկյանը օրակարգ բերած իրենց հարցը եւ առաջարկում քաղաքական ուժերին միանալ դրան։ Ճգնաժամից լուծումներ գտնելու փորձերն ասում է, չի թողնի անգամ եթե այս մեկը արդյունք չտա։ Երեք վարչապետի հետ այդ թեմայի շուրջ ունեցել ենք հանդիպումը, որը գիտեք։ Ես ուզում եմ ասել, որ Լուսավոր Հայաստանը շարունակելու է քնտրել լուծումներ երկիրն այս վիճակից հանելու համար։ Այս պահին մեր կարծիքով այդ լուծումը այն առաջարկությունն է, որը որ մենք արել ենք։ Մենք շարունակելու ենք դրա ուղղությամբ աշխատանքներ տանել, եւ ես այս հնարավորությունից ուզում եմ օգտվել եւ կոչանել քաղաքական ուժերին միանալ այդ առաջարկությանը։ Իսկ արդյոք արդիականությունը չի կորցրել Օնիկ Գասպարյանի հետ կապված իր առաջարկը, մինչ գլխավոր շտաբը 8-օրյա ժամկետի մասին հայտարարում նշելով, որ Գասպարյանը շարունակում է պաշտոնավարել այդ ընթացքում, որոշ իրավաբաններ արդեն տեսակետ են հնչեցնում, որ Օնիկ Գասպարյանը իրավունքի ուժով այլևս գլխավոր շտաբի պետ չէ։ Հիմա իմ առաջարկը ուժի մեջ է։ Երբ որ առաջարկը կդառնա ոչ արդիական, ես շատ եմ ձեզ հետ խոսելիս ասում, որ ամեն ինչ, երբ որ ասում ենք, այդ պահինա դա ինձ հետո կարող դրա արդիականությունը կորչի։ Հենց որ կկորչի, ուրեմն ուրիշ բան պետք է մտածենք։ Ինչ պետք է անենք։ Ուրիշ բան պետք է մտածենք։ Իմ քայլը խմբակցությունից հայտարարում են, քաղաքական կոնսուլտացիաների առաջարկը արված է, սպասում են ԲՀԿ արձագանքին, իսկ ինչ փողզիչումներ են հնարավոր եւ ինչ կարմիր գծեր կան, որից այն կողմ իշխանությունը զիջման չի գնա, պատգամավոր Սուրեն Գրիգորյանը պատասխանեց։ Մենք չենք գնացել եւ չենք գնալու որևիցե լուծման, որը շրջանցում է ժողովրդին եւ որը ենթադրում է, որ ժողովրդի կամքը ստորադասվում է ինչ որ այլ առանձին քաղաքական ուժերի կամ այլ խմբերի կամքին եւ դիրքորոշմանը։ Սա միանշանակ կարմիր գիծ է։ Ավելի քան 1 շաբաթ Բաղրամյան պողոտան փակ պահող հանդիմության հանրահավաքի օրը ազգային ժողովից ցուցարարների կողմ նուղված դիպուկահարների կադրերը մեծ դժգոհություն էին հարուցել սոցիալական ցանցերում։ Այսօր էլ խորհրդարանի շենքի մոտակայքում ազատության տեսախցիկը ոստիկանական փշալարեր է արձանագրել, դեռևս չկիրառված վիճակում։ Հեղափոխության օրերին Բաղրամյան պողոտան փշալարերով փակելը հենց Նիկոլ Փաշինյանն էր սուր քննադատության ենթարկում։ Այժմ ոստիկանական այս տեխնիկան հաստորեն կարող է կիրառվել Փաշինյանի հրաժարականը պահանջող ցուցարարների դեմ։
Հադրութի Խծաբերդ գյուղի մոտ գերեվարված շիրակցիզին ծառայողների ծնողները այսօր առավոտից փակել են շիրակի մարզպետարանի մուտքը, թույլ չտալով աշխատակիցներին մտնել շենք։ Երկու օր առաջ էլ պահանջում էին հանդիպում վարչապետ Փաշինյանի հետ, ինչը փաստացի դեռ չի կայացել։ Ակնկալում էին, որ ձայնը տեղ կհասնի, կիմանան, երբ են իրենց զավակները Հայաստան վերադառնալու։ Այսօր արդեն հուսահատ ծնողները լրատամիջոցներին չէին թողնում լուսաբանել բողոքի ակցիան։ Պատերազմից հետո գերեվարված 62 շիրակցիներից մինչև օրս տուն է վերադարձել 8-ը։ Իլհամ Ալիևը արդեն մեկ անգամ չէ, որ հայտնում է, թե Բաքուն վերադարձրել է բոլոր գերիներին, Ադրբեջանում պահվում են միայն Ալիևի ձևակերպմամբ դիվերսանտները։ Սյունիքում պետք է ստեղծվի ապառազմականացված անվտանգության գոտի առնվազն 5-ից 7 կիլոմետր տարածությամբ։ Մարդու իրավունքների պաշտպանն է այսօր հայտարարել մամլո ասուլիսի ժամանակ, երբ խոսում էր սահմանամերձ դարձած բնակավայրերի բնակիչների անվտանգության մասին։ Թաթյանի խոսքով սահմանների որոշման գործընթացի հիմքում պետք է լինեն իրավունքի գերակայությունը, ժողովրդավարությունը, մարդու իրավունքները։ Խնդիրը ներկայացրել է միջազգային գործընկերներին, քանի որ վստահ է, սա միջազգային հանրության հարց և ներկայացված ապացույցները հակասում են այն ամենին, ինչը միջազգային կառույցները տարիներով ստեղծել են։ Սյունիքում պետք է ստեղծել 5-ից 7 կիլոմետրանոց ապառազմականացված անվտանգության գոտի։ Առաջարկը մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանինն է։ Ասում է, այդտեղ ապրող մարդկանց կյանքին սպառնացող իրական վտանգներ կան, որ առաջացել են հետպատերազմական սահմանային ճշտումներից հետո։ Ապացույցների վրա հիմնված հաշվարկ է։ Հիմնված է այն զինատեսակներից, առավելապես կրակոցների վրա, որ արձակում են Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչները և շարունակում են։ Խաղաղ բնակավայրերին մոտ տարածքներում միջպետական մայրուղու վրա հայկական երկու գյուղերն իրար միացնող ճանապարհներին զինված ադրբեջանցիներ են շրջում։ Սա Թաթոյանը համարում է մարդկանց բնականոն կյանքի խաթարում, անվտանգության գոտի ստեղծելու իր առաջարկն ուղղում է միջազգային կառույցներին ու համարում ամբողջությամբ հնարավոր։ Իրենք ո՞նց են այդտեղ հայտնվել։ Թող հեռու գնամ այդպես։ Այս մարդիկ իրավունք չունեն այնտեղ զենքով մարդիկ լինեն, պետք է լինի ապառազմականացված գոտի։ Վերջին ամիսներին պարբերաբար ահազանգեր են ստացվում նաև կրակոցների մասին։ Հայկական գյուղերին մոտ տեղակայված դիրքերից ադրբեջանցիները պարբերաբար կրակում են դիպուկահար հրացաններից, գնդացիրներից։ Թաթոյանը շեշտում է, սյունեցիների ֆիզիկական անվտանգությունը սպառնալիքի տակ է, քանի որ նրանք այն ադրբեջանցիների կողքին են, որոնք առաջնորդվում ու կրկնում են այդ երկրի նախագահի ատելության խոսքը հայերի նկատմամբ՝ Զանգեզուր, Երևան ու Սևան հասնելու նկարտումները։ Մարդու իրավունքների պաշտպանն այսօր լրագրողների հետ հանդիպմանը բազմաթիվ օրինակներ ներկայացրեց Ադրբեջանի պաշտոնական բառապաշարից։ Հայաստանն արժեք չունեցող երկիր է, դա իրականում գաղութ է, արտասահմանից ղեկավարվող տարածք, այն Ադրբեջանի հինավուրց հողերի վրա ստեղծված արհեստական պետություն է։ Ադրբեջանական զինվորները հայերին վռնդում են շների պես։ Մենք շարունակելու ենք վռնդել այդ սուտասաններին, նկատի ունի հայերին։ Երկու ժողովուրդների խաղաղ գոյակցության մասին խոսել չի լինի, քանի դեռ ատելության խոսքն ու պատերազմի սպառնալիքը առկա է, քանի դեռ ադրբեջանցի զինվորները հայ գերիների են գլխատում, անարգում ու խոշտանգում, շեշտում է Թաթոյանը։ Այս պայմաններում դուք պատկերացնում եք խաղաղ գոյակցություն, և նաև ավելացրեք բանթացիկ հոգեկան տառապանքները, որ Ադրբեջանը մտադրված պատճառում է գերիների հարցը վերադարձու, օրինակ։ Արհեստական ձգձգում են, չէ՞, իրենք ինչի չգիտեն, որ ընտանիքներին մեր պատճառում են հոգեկան տառապանքներ, բայց դա խոշտանգման ձև է։ Ըստ Արման Թաթոյանի, մարդու իրավունքներով զբաղվող միջազգային կառույցները պատերազմի ժամանակ իրենց пассиվությամբ նպաստել են, որ մարդու իրավունքների խախտումները ավելանան։ Այժմ նա ակնկալում է, որ նույն կառույցները, որ բազմաթիվ կոնվենցիաներ ու ուղեցույցներ են գրել սահմանի որոշման ժամանակ մարդու իրավունքների գերակայության վերաբերյալ, կարձագանք են։ Սա սկզբունքորեն հակասում է այն ամենին, ինչ իրենք տարիներով ստեղծել են։ Այդ ուղեցույցերը, կոնվենցիաները, մարդու իրավունքների այդ պահանջները ամբողջությամբ ջուրն է լցնում այս ոլորտի։ Հետևաբար սա պետք է ստանա սկզբունքային լուծում։ Ռուսաստանցի ինտիմադիր բլոգեր Վլադիմիր Պուտինի և նրա մերձավոր շրջապատի կոշտ քննադատ Ալեքսեյ Նավալնիի ազատազրկման դատավճրի հրապարակումից հետո նրա գտնվելու վայրի մասին հակասական տեղեկություններ են հրապարակվել։ Սակայն երեկ պարզվեց, որ նա Կալչուգինա ավանում գտնվող թիվ 2 քրեակատարողական հիմնարկի կարանտինի խցում է։ Սա համարվում է բավական խիստ ռեժիմով բանդ, Նավալնին զրկված է արտաքին աշխարհի հետ շփվելու և նամակներ փոխանցելու իրավունքից։
Արևմուտքը շատ կոշտ է արձագանքել Նավալնի ազատազրկմանը և սպառնացել է պատժամիջոցներով։ Վերջապես հայտնի դարձավ, թե որտեղ է գտնվում ռուսաստանցի ինդիմադիր բլոգեր նախագահ Վլադիմիր Պուտինի և նրա մերձավոր շրջապատի խիստ քննադատ Ալեքսեյ Նավալնինով։ Փետրվարի 20-ին իր դատավարության օրը վերջին խոսքով դիմելով հանրությանն ասել է, թե հավատում է, որ Ռուսաստանը կլինի երջանիկ։ Այդ օրը հայտնի դարձավ, որ Իվ Ռոշերի գործով 3.5 տարվա պայմանական ազատազրկումը փոխարինվում է իրական պատժաչափով։ Դատավորները այդ ժամկետից հանել են տնային կալանքի պայմանը աններում եւ Մատրոսկայա Տիշինաբանտում Նավալնին պահելու տեղողությունը ու սահմանել, որ Պուտինին, նրա զինակիցներին, նրանց շահերը սպասարկող Կրեմլի գաղափարախոսներին եւ հերոստաաստղերին անհագ կաշառակերներ եւ ցինիկ գողեր անվանող 44-ամյա բլոգերը բանտում կմնա 2.5 տարի։ Բայց հսկայական տարածքով երկրի անհաշիվ բանտերից ո՞ր մեկում։ Դատավճռի հրապարակումից հետո Նավալնիի փաստաբանները ենթադրել են, որ բլոգերին կուղարկեն Վլադիմիրի շրջանի Պոկրով քաղաքի բանտ, սակայն այս չորեքշաբթի օրը, մարտի 3-ին, փաստաբան Վադիմ Կոբզևը հաղորդել է, որ Նավալնին այդ նույն Վլադիմիրի շրջանի մեկ ուրիշ բնակավայրի Կոլչուգինոյի թիվ 3 քրեակատորողական հիմնարկի կարանտինի խցում է։ Նրա հետ այնտեղ են եւս 2 բանտարկյալներ։ Նավալնին այս պահին չունի արտակին աշխարհի հետ կապի հնարավորություն։ Փաստաբանի փոխանցմամբ այդ բանտում բավական ծանր պայմաններ են, սակայն Նավալնին առողջական խնդիրներ չունի, ֆիզիկապես կայտառ է և հոգեպես ամուր։ Արևմտյան երկրները եւ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները հայտարարել են, որ Նավալնին ազատազրկվել է շինց ու մեղադրանքներով։ Նավալնի աջակիցների համոզմամբ բլոգերին պատժում են նախագահ Պուտինի հետ առնչություններ ունեցող մեծահարուստների եւ պաշտոնյաների կոռուպցիոն գործարքները բացահայտելու համար։ And for the first time last week on Monday we decided to implement sanctions because of the Navalny case. Ամերիկան եւ Եվրամիությունը պատժամիջոցներ են սահմանել Մոսկվայի նկատմամբ։ Ազատություն ռադիոկայանի Նաստոյաշե վրեմյա ծրագրի թղթակիցը այցելել է Կոլչուգինո։ Պարզվում է, տեղացիներից շատերը գիտեն, որ թիվ 3 քրեակատարողական հիմնարկում է հայտնվել ռուսաստանցի թերևս ամենահայտնի բանտարկյալը։ Իհարկե հնչել է պնդում, որ Ռուսաստանը աշխարհի ամենալավ երկիրն է, Պուտինն էլ մոլորակի ամենալավ նախագահն է։ У нас президент самый лучший, наша страна самая лучшая. Շատերը նկատել են տվել, թե պարզապես չեն ուզում խոսել այդ վտանգավոր քաղաքական թեմայով։ Շատերն էլ համակրանքով են խոսել Նավալնիի մասին։ Լիուտո, что он в тюрьме оказался сейчас? Нет, конечно. Ну нет, конечно. Это вообще безобразие полное. Мы его любим. Любите? За него, да, что он говорит, мы его полностью поддерживаем. Ըստ ռուսաստանցի իրավապաշտպանների, նախկինում Կոլչուգինոյի այսպես կոչված ՍԻԶՕ-ում բազմիցս արձանագրվել են կալանավորների նկատմամբ բռնության դեպքեր։ Հիմա բանտի ղեկավարությունը փոխվել է, կալանավորներին կտանքների ոչ մի դեպքում չեն ենթարկում, բայց նրանց վիճակը ահավոր ծանր է հոգեբանական ճնշումների առումով։ ՍԻԶՕ-ում չափազանց կոշտ ժամանակացույց է եւ կարգապահության գերագույն աստիճան։ Ցանկացած թերացում, օրինակ, խցում անկողինը լավ հարդարված չէ, բարձը մի քանի սանտիմետր ձախ կամ աջ է դրված, անմիջապես գրանցվում է նկատողություն։ Այդ նկատողությունները Կոլչուգինոյում բանտի ղեկավարների քմահաճույքը չեն, ստանաս մի քանի նկատողություն եւ կզրկվես պայմանական վաղաժամ ազատ արձակվելու հնարավորությունից։ Ահա այսպիսի պայմաններում է հայտնվել Նավալնին, ով այնուամենայնիվ հավատում է, որ Ռուսաստանը մի օր երջանիկ կլինի։ Միջազգային ուշագրավ այլ թեմաներն էլ ամփոփ տեսաշարով։ Ջոկատայները ժամանել են Թուրքիա համատեղ զորավարժությունների։ Մենք շարունակում ենք համագործակցությունը Բաքվի հետ, մեկ ազգ երկու պետություն սկզբունքով, Թվիտերում գրել է Թուրքիայի ազգային անվտանգության նախարարությունը, տեղեկացնելով, վարժանքները տեղի ունենալու Թուրքիայի արևելյան Իսպարտու նահանգում եւ շարունակվելու են 6 շաբաթ։ Սա թուրք-ադրբեջանական արդեն երկրորդ զորավարժությունն է այս տարվա 3 ամիսների ընթացքում։ Իրանն ու Եվրասիական տնտեսական միությունը շուտով կսկսեն բանակցություններ ազատ առևտրի գոտի ստեղծելու շուրջ, հայտարարել է Իսլամական Հանրապետության փոխարտ գործնախարար Ռասուլ Մոջահերը։ Դիվանագետը պնդել է, որ մինչ այդ կնքված ժամանակավոր համաձայնագրով արդեն իսկ հաջողվել է ավելացնել առևտրաշրջանառությունը Իրանի և Եվրասիական տնտեսական միության անդամների միջև, որոնցից մեկն էլ Հայաստանն է։ 2019-ին Իրանի նախագահն այցելել էր Երևան Եվրասիական տնտեսական միության բարձրագույն խորհրդի նիստին մասնակցելու։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ հայտարարել էր, թե Հայաստանը
Հայաստանը կարող է միավորման կետ դառնալ Եվրասիական տնտեսական միության և Իրանի էներգահամակարգերի միջև։ Մոսկվան մոտակա ժամանակներս կհրապարակի պատասխան պատժամիջոցները Միացյալ Նահանգների դեմ, աշխատանքը շարունակվում է այսօր հայտարարել Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան, թե կոնկրետ ովքեր են հայտնվելու սահմանափակումների ցուցակում, վերջինս չի հստակեցրել։ Այս շաբաթվա սկզբին Միացյալ Նահանգները Եվրամիության հետ համակարգված նոր պատժամիջոցներ սահմանեցին Ռուսաստանի դեմ Կրեմլի քննադատ Ալեքսեյ Նավալնուն թունավորելու և ազատազրկելու համար։ Մոսկվան այդ քայլը որակում է որպես թշնամական միջամտություն և սպառնում համարժեք պատասխան տալ։ Միանմիանում այսօր զինվորականները կրկին կրակ են բացել ցուցարարների ուղությամբ և սպանել ևս մեկ մարդու, ով փողոց էր դուրս եկել փետրվարի 1-ին տեղի ունեցած ռազմական հեղաշրջման դեմ։ Ավելի քան մեկ ամիս շարունակվող ցույցերի ընթացքում ըստ արևմտյան աղբյուրների սպանվել է արդեն մոտ 5 տասնյակ ցուցարար։ Չնայած զինվորականության բռնություններին բողոքի ալիքը երկրում չի մարում, մակյան վտանգության խորհուրդը նախատեսում է այսօր հատուկ նիստ անցկացնել հնարավոր քայլերը քննարկելու։ Մինչ այդ կառույցի մարդու իրավունքների հարցերով հանձնակատարը պահանջել է խունտայից դադարեցնել սպանություններն ու ցուցարարների ձերբակալությունները։ Արևմտյան մի շարք երկրներ, այդ թվում Միացյալ Նահանգները, պատժամիջոցներ են սահմանել հեղաշրջման ետևում կանգնած զինվորականների դեմ։ Չնայած միջազգային ճնշմանը, գեներալիտետն առայժմ զիջման գնալու որևէ քայլ չի անում և շարունակում է տնային կալանքի տակ պահել քաղաքացիական առաջնորդներին։ Ռոմի Պապ Ֆրանցիսկը սկսում է քարորյա այցը Իրաք, ուղևորության նախորեին դիմելով կաթոլիկ եկեղեցու հետևորդներին հովվապետը պնդել է, որպես խաղաղության ուխտավոր է մեկնում պատերազմից մեծապես տուժած և մահմեդական մեծամասնություն ունեցող այդ երկիր։ «Ես իմ ձեռքը կմեկնեմ այլ դավանանքի եղբայրներին և քույրերին», հայտարարել է 84-ամյա հոգևոր առաջնորդը, միաժամանակ իր համերաշխությունը հայտնելով Իրաքի քրիստոնյաներին, որոնք վերջին տասնամյակներում չափազանց թանկ գինեն վճարել իրենց հավատքին հավատարիմ մնալու համար։ «Ես գալիս եմ որպես ուխտագնաց, ապաշխարող ուխտավոր, որպեսզի աղերսեմ տիրոջից ներում և հաշտություն տարիներ տևած պատերազմից և ահաբեկչությունից հետո», հայտարարել է նա։ Սա Հռոմի Պապի առաջին արտասահմանյան այցն է կորոնավիրուսի համաճարակի պրանկումից հետո։ Այժմ համար այսքանը, մեր հաջորդ ուղարկումը ժամը 8-ին։